Նախ սկսենք ընտանեկան բիզնես որ ասում ենք, ինչ է ընտանեկան բիզնեսը, մի հատ լավ հասկանանք, որովհետև մարդիկ մտածում են, որ ընտանեկան բիզնեսը, այսինքն ընտանիքն է աշխատում այնտեղ, այդ ճիշտ չի։ Ընտանեկան բիզնեսը ինքը հիմքեր ունի, պետք է այդ հիմքերը հարկել եւ այդ հիմքերի վրա աշխատել, որ այդ բիզնեսը հաջողվի։ Ճիշտ է, այնտեղ ընտանիքը աշխատում է, բայց կարա այնտեղ ուրիշ մարդիկ էլ աշխատեն, մեկ անունը մնում այն ընտանեկան, երկու իմ համար կոնե երկու պատճառով։ Ուրեմն ընտանիքի որ ասում ենք, ես հասկանում եմ վստահություն, trust, ընտանիքի որ ստեղծում է այդ բիզնես, ստեղծում է product կամ արտադրանք, ինքը դեռ վստահության թեմա կա, որ սպառողը երբ որ այդ արտադրանքը վերցնում է, ինքը դի որ ես ընտանեկան բիզնես ա, ուրեմն պիտի լավ որակի։ Իմ համար sense ա, ես եթե իմ տան մեղրը, ես կարամ մեր բահեստ մտնեմ, ցանկացած մեղր որ վերցնեմ, կարամ դուն տանեմ, ինքը ես խնդիր չունեմ այնտեղ, որ այս ավելի լավ է, այս ավելի վատ է, իմ համար բոլորը առաջին կարգի մեղրը, այս վստահությունը։ Երկրորդը որակը, ցանկացած ընտանիք, երբ որ ինքը իր ընտաններին ինչ-որ ուզում է շուկայից բան վերցնի, ինքը վերցնում ամենալավը։ Մեր տիկինները, մեր մամաները, երբ որ գնում են սուպերմարկետ, եթե ընտանեկան ինչ-որ բան են ուզում վերցնեն, վերցնում են ամենալավը, շամկետն են նայում, որակն են նայում, ուզում են ամենալավը լինի։ Իմ կարծիքով, իմ տեսակով, ինքը ընտանեկան բիզնեսի պետք է հիմքը լինի, այսինքն պետք է լինի որակ, որակը շատ կարևոր։ Ուրեմն մենք ինչ-որ սկսեցինք, որտեղ ես ամենահիմնական բաժիննա բիզնեսին, ես մոտավոր 1.5 տարի մեղրը ուսումնասիրել եմ, ես մեղրից կիլոմետրներով հեռու եմ եղել տարիներ, ինձ համար մեղրը միայն սմնտն էր, ուտելու բանն էր, կաղցր ուտելու բանն էր։ Ուրեմն սկսեց իմ աշխատանքի վերնում, ես գնում էի համամերձ տարածներ, բնակավայրներ, եւ այնտեղ ինձ առաջին անգամ հյուրասիրեցին մեղր, 11 թվականներ, եւ շատ հետաքրքիր, որովհետեւ համը եւ ոդելերի ուրիշ էր, ինչ որ ես ուտում էի, ասենք, Լիբանանում կամ արաբական աշխարհում։ Եվ այնտեղից սկսավ հետաքրքրությունը, 12-13 թվականին սկսավ ուսումնասիրությունը, եւ առաջին հիմնականը հումքը, որտեղից է գալիս, այսինքն մեղվաբահը, որ սարքում, մեղվաբահը, որ ինքը արտադրում մեղրը, մեղվաբահի խնդիրները ինչ էին։ Մի հատ մեղվաբահի հետ աշխատում էի, դեր բիզնեսը չկար, որոշեցինք իրան օգնել, այդ մեղրը վերինք Երևան, փորձեցինք այդ մեղրը վաճառել, հետո հասկացանք, որ այդտեղ լիքը խնդիրներ կա, եւ այդ չի կարա գայուն, գայուտանին պետք է դառնա մի խոսքով բիզնես։ Մեր մեղվաբահերը լիքը խնդիրներ ունեն մինչեւ օրս, սկսելով շուկայից, սկսելով ինքնարժեքը, որ այսօր Հայաստանում չկա ոչ մի ապապա, ինքը ինքնարժեք հաշվել է։ Եթե վերածում ես մեղրի ինքնարժեքը ինչա, ոչ մեկը չգիտի, գիտեն, որ մեղրը պետք է վաճառվի 3500 դրամի կամ 4000 դրամի, եւ որ ասում ես, որ դու ինչքան ես աշխատել այդտեղից, ինքը այդ պատասխանը չունի։ Եվ որ իրեն թղթով բացադրում ես, որ կոին արժեքը պիտի այսքան լինի, ու դու պետք է կիլոգրամից ես կամ գումար շահես, ինքը զարմանում, ասում է, չես կամ գումար չեմ, չեմ աշխատում, ասում է, սխալ է դեր բանկը։ Մեղվաբա ինքը այդ չնայած բիզնես ինքը փող աշխատում, բայց ինքը կյանքում ինքնարժեք չի հաշվել, այդ ծավալի մասնա։ Երկրորդ ավելի ծավալին, որ մեղվաբահը ընդհանրապես աշխարհի հետ կապ չունի, եւ ինքը այդ նորությունների գիտությունը դրսի շուկան ոնց է զարգանում, ինքը այդ բոլորը չի հասկանում։ Մենք ունեցել ենք երկու, չգիտեմ բարի եթե ինչ օգտագործեմ, արմիություն կամ ինչ-որ մեղվաբահերի ասոցիացիա, որ ոչ մեկը ոչ բան չի արել այս վերջին տարին, ընդհանրապես իրենք ամեն ինչ կարող որ արել են, իրենք փորձել են այդ ոլորտը կանտել այս վերջին 20 տարին։ Այսինքն գարա ասոցիացիայի նախագահը, ասենք օգոստոսին մեղրը դուրս եկա, ինքը հանգած հուլիսին հայտարարել, որ այս տարի շատ վատ տարի է բոլորի համար, ոնց իմացավ, ինչ արեց, ուր արեց, ոչ մեկը չի հասկանում, եւ մեր իշխանությունները նախկին եւ հիմա, որպես ուրիշ հարց չլինի, այդ երկուսին միշտ կանչում են խորհրդատության, այդ մարդկանց հարցում են, որ ինչ պետք է անենք մեղվաբաղությունը զարգացնելու։ Հիմա էլ են հարցնում, հիմա էլ հարցնում, հա, այս շատ բան չի փոխվում, չի փոխվել այդ մասով, այս լավ է վատ է, հիմա կասեմ, Հայաստանից ես կապ հաստատեցի EBBF-ի հետ, EBBF-ը European Professional Beekeepers Foundation-ն է, Եվրոպայի պրոֆեսիոնալ մեղվաբահերի ասոցիացիայի ասոցիացիան, այսինքն ամեն երկրի ասոցիացիաների մի հատ ասոցիացիա է,
Եվ իրենք առաջարկեցին, որ մենք անդամ լինենք այնտեղ, բայց մենք այդ ժամանակ ասոցիացիա չէինք։ Գնացինք այնտեղ, լիքը բաներ էս սովորեցի, ես չգիտեի, հասկացանք այդ շուկան ոնց աշխատում, իրենց խնդիրները դուրս եկավ, իրենք շատ ավելի մեծ խնդիրներ ունեն քան դեռ մենք, ինչ որ ունենք այդտեղ, այդ հետաքրքիր է։ Անցանք հաջորդ փուլը մեղրի շուկայի ուսումնասիրությունը, ուրեմն ուսումնասիրության վերջը բոլոր եզրակացությունները, որ այդ բիզնեսով պետք չի սպառվել, այդ հիմնական այդ ֆիրման, որ իմ ուսումնասիրությունը արեց, իրենց առաջին եզրակացությունը ես պետք է այսպես թերում մնալ, որտեղ ինքը ճաշխատող բիզնես է, այդ իրենց կարծիքն էր այնտեղ։ Հետո անցանք մեղրի տեսակների, դուրս եկավ, որ մենք Հայաստանում մոտ կարանք մոտավոր 20 տեսակի մեղր արտադրել։ Ինչի 20 տեսակի, ոչ թե որտեղ մենք ենք արտադրում, այլ մեղուն արտադրում, եւ մեղուն օգտագործում է, ասենք, ծաղիկներ, տարբեր դարաստանի ծաղիկներ, տարբեր մեղր են տալիս, շատ շատ պարզ ֆորմուլա է։ Մենք, քանի որ ունենք հարուստ բնություն, կարող ենք տարբեր տեսակի մեղր արտադրել։ Իմ ուսումնասիրության ժամանակ դուրս եկավ, որ Հայաստանում գոյություն ունի երկու պաշտոնական ուսումնասիրություն, որ չեն հայտարարված, այսինքն արվել է, բայց ոչ մի բան չի հրապարակվել։ Մեկ առել է համաշխարհային բանկը, մյուսն էլ առել է մի մասնավոր կազմակերպություն, ներգրավել են վարչապետին, այդ օրոք վարչապետը Դիկրան Սարգսյանը։ Երկուսն էլ նույն բանը ասել են, որ մեղրը ինքը չզարգացող թեմա է, եւ այդ վեճի այդ ոլորտին գտնել, որտեղ ինքը ստատիկ ապակա չունի Հայաստանում, հայկական մեղրի հետ պետք չէ սպառվել ոչ մի ձեւ, հույսեր չկապում։ Այդ լավ էր, ես բանը շատ լավ էր, ինչի համար, որտեղ այդ եկող կառավարությունները, բոլոր կառավարությունները փոխվեցին մինչև օրս, իրենք այդ հիմքի վրա հերո մնացին մեղաբաղությունից, եւ այդ տողեց այդ ոլորտը ինքը մենակով զարգանա, որտեղ կարող հագարակ լինել, կարային կանտեյներ, եթե խառնվենք կանտեյներ, խառնվեն նրա կանտեյներ։ Ես հանդիպել եմ այս երկու կազմակերպություններին, ավելի ճիշտ իրենք հետ գաբուվեցին 2 տարի առաջ, եկան իմ մոտ, որ մենք ուսումնասիրություն արել ենք, եւ մենք մեր համար էս ոչ շահոտապեր բիզնեսը ապակա չունի, դու ինչ ես անում, որ հագարակն ա ձեր մոտ։ Ասեցի, ձեր ուսումնասիրությունը սխալ է, դուք նստել եք ձեր օֆիսներում, այստեղ ողքի չենք նա, եւ օֆիսում դուք մեղվաբահի փորձում եք այդ մարդու ցանկը հասկանալ, ինքնարժեք հաշվել ձեր օֆիսից, եւ որոշել եք, որ այդ ապակացունի մի կողմից վատա, որովհետեւ պետությունը ոչ մի ծավալ չի աճացում, բայց մի կողմից էլ լավա, որովհետեւ չես հասկանում, եթե հանկարծ աճացի, ելեն կանտեն ուրիշ բան ու եւալ, այդ նույն երկուս միջուններին կանչում են, նույն հարցերն են տալիս եւ նույն խնդիրներն են դա։ Ինչպես ստանգացած բիզնես Հայաստանում կա հայկական միֆեր։ Այս նախկա միֆերը ասում, թե երկու հայկական բաներ, երկու համաշխարհային բաներ, մեղրի բրենդերը, Անսեր Վալվրինգ Թուրքիայից է, Մանուկա, որ գալիս է Նյուզիլանդից, այս երկուսը աշխարհի ամենատանկ մեղրն է, մոտավոր կիլոգրամը 200-ից մինչև 250 եվրո է իրենց կիլոգրամը։ Ինչի հաշվին։ Մարքեթինգի հաշվին։ Բայց որակը, մեր որակը չի զիջում իրենց որակին, ես այտենց կարող շատ հանգիստ Հիմա այգան միֆերը, այս միֆերը ընդհանրապես բան է, ստանդարտ միֆեր է Հայաստանում, ցանկացած մարդ, որ ուզում է բիզնեսով սպառվի, այս միֆերին պիտի հանդիպի, մեղրը սպեսիֆիկ է, բայց այլին իմ բաներն է։ Առաջինը, ուրեմն, ամեն մեղվաբան, որ արցենք Հայաստանում, ցանկացած տեղ որ լինի, կարող է իրաջի ճանշան, ինքը ասում է, իմ մեղրը ամենալավ մեղրն է աշխարհի։ Ես չեմ ուզում ասել, որ իր մեղրը լավ չի ընդհանրապես, բայց որ ամենալավն է աշխարհի, տենց բան չկա, որտեղ լիքը ես մեղրը դեսել եմ դուրս, ես օֆիսում մոտ 40 տեսակի մեղր եմ ցավ աշխարհից, բոլորն լավ են, եթե ինքը բնական մեղր է, ինքը լավ մեղր է, կարող է ծաղիկները փոխի, բայց մեր մոտ կա այդ մեղրաբահի մոտ նստած է, որ ինքը իր մեղրը ամենալավ մեղրն է աշխարհի, ուրեմն ինքը պետք է լինի ամենատանկ մեղրը աշխարհի իր մտքում, եւ բոլորի մոտ այդ հեքիաթը կա, որ ինչ որ մեկը եկել է այդ մեղրը վերցրել է, դարել է Եվրոպա, 50 եվրոյով վաճառել է կամ 100 եվրոյով վաճառել է, բոլորը այդ հեքիաթը ունեն։ Եթե հարցում ես, որ ով է այդ մարդը, գնամ հետը խոսամ, ես իրեն դասով դամ, թող ինքը 50-ով վաճարի, չկա այդ մարդը, գնացել է, եկել է Իտալիայից, եկել է նախարարությունից, եկել է, եւ դժվարտաբար էստեվանիջ այդ միությունները կան, այդ երկու միությունները կա, որ իրենք էլ դարել են մեղրը, չգիտեմ որտեղ վաճարել են, մեծ գումարներով, եւ ես այդպես բան, եւ
մեր վաբայի մոտ կա այս սխալ բանը, որ իրը ամենալավնա պիտի լինի ամենատանգը։ Իսկ եթե որ դու վերամշակողն ես, ասես, դու այդ մեղրը պիտի վերցնես վերամշակես, ապա դու տանգ հաճույք ես ստանում։ Նախքան վերամշակես եւ մտնես շուկա։ Երրորդ միֆը, որ այս ամենաուժեղն է ընդհանրապես, եւ այս սա բիզնեսների բանը ստանդարտը, որ չեն թողել աշխատես։ Առաջին բան։ Այս խոսում ենք 2013-ին, երբ որ դեռ մտածում էինք բիզնես դնել, այսինքն մարդասը 14-ին հիմնեցինք, այս 13-ի խոսակցությունը, որ չեն թողել աշխատես, հաստատ խնդիրներ ալինելու, արդահանում չեն թողելու ցեզ, լիցենզիա չեն տալու, որ դուք մեղր արդատրեք եւ լիցենզիայի մասով ես գնացել դիմել եմ ոնց որ օրենքով 14 տվին, մի շապատիտ լիցենզիան դվել են, բաները, ինչ որ վճարումներ, բաներ արել եմ, ամենա նորմալ ացել։ Իսկ ամենակարևոր միֆը, որ այս երևի միակ նկարն է, որ բեջ է խոսել ոչի պանիքը մենագով սաղ ներկայացումա։ Շատ հետաքրքիր է, այս մարդը մեր ազգի լրիվ հիաստապությունը հաղթանալի սաղ այս մարդու մեջ է, և ոչ մեկ իրեն չի լսել խոսելուց, չենք լսել, խոսելուց չենք լսել, հա։ Ես մի անգամ հանդիպել եմ երկու տարի առաջ Անի Պլազայում, եւ ուզեցի մոդենը ասել, որ ախպեր ջան, բոլորը ասում են գալիս ես մեր մոտ, դեռ չես եկել, երբ եք գալու, իմանանք, որ հասկանանք ինչ ենք մեղրի գործ եմ անում, ասում ես եկա գա, ըստաց ասում ես միֆը, որ դարիներ սենց օգտագործել են դիքը մարդիկ, որ կորչան են գալիս, կորչան են, որպեսի կորչան են, բայց ես չեմ ասում, որ ինքը ամբեղա կամ հեշտակը, չգիտեմ ինքը ինչա, ես էլ չգիտեմ ինչա այդ մարդը, բայց այդ մարդը օգտակար է, հիմա չգիտեմ ինչ են կանելու առանց իրեն։ Այդ մարդիկ ոչ են աշխատում ժամանակի, հիմա ինչ են անում, այս մարդը չկա, չգիտեմ ինչ։ Նոր միֆա պետք մտածել։ Նոր բան է պետք մտածել։ Հարկային է։ Օքե։ Մեր կազմակերպության մասին այսօր, մենք 14-ին հիմնադրում արեցինք, այստեղ դեցինք մի հատ փոքր արդատրամաս, մոտ արդատրամասը մոտ 15 մետր կարագուսի մեջ էր, այսօր արդեն 100 մետր կարագուսի վրա է, ֆանդացինք բան, այնտեղ սարքերը, որ կարիք կա վերամշակման, վերամշակելու ասելու մենք մեղրին չենք գտնում, ընդհանրապես մեղրը գալիս է, ֆիլտրացիա արվում, այդ մեջի բայդը գերդը անելու եւ հետո լցվելու է բանկաների մեջ։ Մեր կազմակերպությունի մոտավոր 400 պետակ, որի մատավորում են սահմանի վրա, եւ բայց մենք մեր հիմնական մեղրը գալիս է մեր մեղվաբայրի ցանցից։ Հիմա այդ ցանցի մասին խոսամ, որովհետև հետաքրքիր է, մենք ցանցի օրինակը վերցրել ենք Եվրոպայից, որ մեղվաբայրը այդ ոնց են աշխատում։ Ցանցած բանի նման, կոոպերատիվի կամ ասոցիացիայի նման, մեղվաբայրը ունենք շահեր, ինֆորմացիայի փոխանակում, գիտության փոխանակում, չգիտեմ, տարբեր փորձառության փոխանակում, մենք այդպիսի փոքր ցանց ենք ստեղծել, մոտ 30 մեղվաբայր, եւ ես հույս ունեմ, որ ապագայում մենք մի հատ նոր ասոցիացիա ստեղծենք Հայաստանում իսկական հիմքերի վրա, որ այդ մեղվաբայրի շահերը պաշտպանեն։ Այս բանին մենք ունենք 11 տեսակի մեղր եւ ունենք 27 տեսակի մեղրի արդատրանք։ Այդ հիմա նկարներով ցուցանում ենք, չա։ Արդահանում ենք Ամերիկա, Եվրոպա, հաջորդ շապատ Ռուսաստան եւ Ճապոնիա։ Իսկ բոլորը հարցում են, մարքեթինգ ինչ ենք անում, ինչքան փող եք ծախսում, ինչքան բան ենք անում։ Մեր մարքեթինգը բանա, մեր կայքնա, որ ինքը 5 լեզուներով է եւ մեր Facebook-ի էջն է, եւ մենք միակ ֆիրման ենք երևի Հայաստանում, որ ճապոներեն եւ չինարեն լեզու ունի։ Այդ արել ենք, այդ որ նորը սկսել ենք դա։ Այնտեղից էլ մեր հաջողները եկել են Ճապոնիա եւ Չինաստանի մասով։ Այս այդ մեղրի արդատրանքներն է, ավելի վաճառվում եփեփ սուվենիր, եփեփ դարոսիկ, եփեփ նվեր, արդասահմանից գալիս տանում են, այդ մեր շոկոլադն է, որի կմեղրովը։ Օրգանական մասին ուզում եմ կարճ խոսալ, որովհետև լիքը մարդիկ հարցում են օրգանական մեղրի ինչա եւ բնական մեղրի տարբերությունը ինչա։ Ուրեմն այստեղ օրգանական ուրի իր process-ները չեն խորանում, հարցեր կան կարող խորանալ։ Մենք ունենք եվրոպական եւ ամերիկան սերտիֆիկացում 15 տվից։ Այդ process-ներին պետք է հետևել մեղվապահության եւ վերամշակման ժամանակ։ Երկու բաներով։ Չնայած որ մենք մեր բոլոր մեղրը մենք հետևում ենք օրգանական process-ներին։ Օրգանական ասելով մի քանի կարևոր բան ասեմ, պետք է պետակները լինեն 7 կիլոմետր հեռու ասֆալտից, այդ շատ կարևոր է, դե մեղուն ասֆալտը ուտում է,
Ես եթե դնակ պետակներ, որ ասպատիկող նաև ընդհանրապես լավ մեղր չի, կամ կարախանված լինի։ Երկրորդը դեղերը, որ օգտագործում են, բանի համար, մեղուների համար, չպետք է ունենան ոչ մի քեմիկատներ, որ մեղրին վնասեն և մեղրի մեջ են ունենում։ Եվ կա GMO-ի ֆակտորը, որ մենք չունենք, GMO-ն GMO, ինքը GMO-ի դաշտերից պետք է որ հեռու լինի։ Գյուղերում չի կարելի պետակները դնել, որովհետև գյուղերում սրսկում են, մեղուն կարա այդ գնա այդ ծաղիկներից վերցնի, այդ սրսկում է դպերի։ Մեղուի խնդիրը, որ կոնտրոլ չի կարելի անել, ինքը 7 կիլոմետր տրնում է, կարա ամեն ինչ բերի պետակ, պետք է բոլորը բանը։ Մենք մեր բոլոր մեղվաբահերի հետ, որ աշխատում ենք, հետևում ենք օրգանական պրոցեսներին, բայց միայն երկուսն են, որ մենք արել ենք սերտիֆիկացիա, որտեղ ինքը տանկ հաճույք է, և փորձում ենք, եթե շուգան հելաչուն ենք, իմաստ չկա ամեն ինչը անցնել օրգանական։ Ես մեր առաջին արդատքն է, հիմա ես գյուղի մասին խոսամ, որտեղ ես ամեն ինչը սկսել եմ Բերկաբերից, ես էլ մեր առաջին ընտանիքն է, այստեղ դնում եք մեղրի տարբերությունը, որ կա, համը հոդը գույնը լերի ուրիշա, որովհետև տակը ծայրն է շատ շատ բաց, մենք չենք սարկողը, մեղուն է, ինքը ինչ անում է։ Այս մեր առաջին արտահանումն է Դուբայ, հետո հասկացանք, որ այս աշխատները չի օգտագործել, հետո հասկացանք, որ այդ Դուբայի պարտների հետ չի աշխատել, և հասկացանք, որ ընդհանրապես Դուբայ չի գնալ, բայց առաջին արտադրանքներ մարդիկ Հիպետ չի, Դուբայ գնալ։ Որովհետև մեր մեղերը իրենց համար անհասկանալի վիճակ է, իրենք վարժեն, իրենք ասելով արաբական աշխարհը վարժի այդ հեղուկ մեղրին, որ տակացված է, իսկ մերը բյուրեղացած է, իրենք այդ բյուրեղացած մեղրը չեն հասկանում։ Ոնց որ հիմա դեռ առաջին անգամ ֆոտոս այդ բյուրեղացած մեղրը, դասում է, որ ինչ-որ բան փճացել է, բայց հասկացանք, որ այդ իսկական մեղրը պետք է որ բյուրեղանա։ Հա, արաբական աշխարհում իրենք վարժին այդ հեղուկ մեղրին, որ ինքը միշտ մնում է հեղուկ։ Հա, ես մեր աղջիկն եմ, ժպիտ կա այդ դնակ, չգիտեմ գույները լավ երևում է, բայց այնտեղ մի հատ ժպիտ կա, բռնացել եմ, որ նկարեմ դեմքի երևա։ Այս էլ մեր մրցակիցներն են, ուրեմն տարիներ, ոնց որ Վահրամը ասեց, մենք որ սկսեցինք առաջին բրենդներ, շուկայում գային մի քանի մեղր, որ սենց ստիկերը պրինտերի վրա դպած, չգիտեմ, բարկոդը ինտերնետից վերցրած, սենց վիճակներ էր, մենք 14-ին սկսեցինք, մինչև 16-17-ը մի 5 բրենդ ստեղծվեց մեղրի, որ շատ լավ է, իմ համար շատ լավ է, որովհետև ինչքան բրենդ ստեղծվի, այնքան հայկական մեղրի անունը կարա բարձրանա դուրս, որովհետև բոլորն աշխատում են արդանոյովը, ներքին շուկան փոքր է, բայց ընթացքում լիքը մարդ հայտնվեց, որ մեր դիզայներ գողանում, մի 4 մրցակից ունենք, որ որոշեցին մեր դիզայները վերցնել, այս դիզայնը ընտրել են մեկ պատճառի համար, որովհետև ինքը երբ որ այս մեղրը մի հատ էքսպոյի դրել էր ընդեղ, մեր աշխատողը մոտեցավ, ասեց, որ բակի դեք ես մեր դիզայնն է, ասում հա ես սիրունը վերցրել եմ, ուրախ ընտիրը, ես իր պատասխանն էր, հասկացա, որ այդ մարդու հետ խոսալ անիմաստա, որտեղ հավանել է մարդը վերցրել եմ, ինչ նեղացնենք այդ մարդը, ասում ես հավանել, հա սիրունը, հելը կա, հելը չի վերցրել։ Հիմա, կարևորի մասին, մենք կազմակերպություն ստեղծել ենք սոցիալական պատասխանություն, այսինքն, և ես հավատում եմ, որ ցանկացած ֆիրմա, կազմակերպություն, որ պիտի աշխատի Հայաստանում, կամ ցանկացած դեպ, ինքը պետք է ունի իր այդ social responsibility component, ինքը պիտի նաև միսիա ունենա, պիտի փող աշխատի մեկա, բիզնեսը պիտի փող աշխատի, ինքը բարեկորձական չի, բայց պետք է նաև այդ առաքելությունն ունենա, որովհետև ինքը վերջավորության այդ տարածքի մարդկանցից ինքը փող աշխատում, պիտի ինչ-որ այդ տարածքին ինքը վերադարձնի։ Ոնց որ մեղուն է, մենք այդ մեղրը, որ վերցում ենք, ճիշտ է, մեզի մենք մեղրը գողանում ենք մեղուից, չենք վերցնում, գողանում ենք, բայց մեղուն մեզ 10 անգամ ավել այդ բնության ինքը տալիս է այդ բանը, այդ իր բարիքները, տարբեր այդ փոշոտումը և տարբեր բաները։ Ես այստեղ մի քանի օրինակ եմ ուզում ցույց տալ այդ սոցիալական բնությունը, մենք որտեղ այս բաները չենք ռեկլամա շատ չենք անում Facebook-ով, որտեղ ես ներքին բաներն է, բայց կարող եմ մի քանի բաներ տեսած լինեք։ Ուրեմն առաջինը մեր կենտրոնացումը սահմանամերձ համայնքների և ազատագրված զարասների վրա է։ Մեր մեղրը, որ դնում եք այս կարտեսի վրա, ինքը գալիս է
կամ սամանամեր ծամայների, կամ ազատակված տարածքների։ Իմ համար է թեման կարևորը հասական եւ այդ պատճառով մեղն էլ նին թեմայի մեջ, հա, այդ տարածքները մեր ամենախոսելի տարածքներն է եւ փորձում ենք առաջնային դրանց հետ աշխատել։ Այստեղ ունենք մոտ 30 մեղվաբա։ Ուրեմն այդ մեղվաբաները մենք նախ առաջինը մենք իրենց շուկա ենք ստեղծում, նոր շուկա։ Այսինքն թե ինքը ասենք արդատրում էր 500 կիլոգրամ, իր ընկերներին վաճառում էր, իմ այդ մարդը արդատրում է 1.5 տոննա, մի տոննա մեզ է տալիս, ինքը այդ 500-ը էլի իր ցանցով վաճառում է։ Նոր եկամուտներ, լիքը խորհրդատություն ենք անում դարձավ մեջ, ունենք մասնակետ, որ գնում է իրենց հետ խոսում, դեղամիջոցներ, այդ օրգանական 1-1 մենք ենք տալիս այդ դեղամիջոցները եւ աշխատանքը բոլորի հետ 14-ի օրը սկսել են, որ պիտի կանակները շատացնեն։ Մեղրի Հայաստանի քաղաքնիկը, որ պետք է կանակները շատացնեն։ Այսինքն մեր բաբա ինքը 50 պետագոնիկ, պետք է ունենա 100 պետա, որովհետեւ ինքը մեգա է նույն բաննատը, նույն կողնատը, նո՞, ինքը քաչին կարա շատ ավելի շատ արդատրի։ Ինքը թե կարողացավ շատ արդատրել, կարա գիներ իջացնի եւ կարա ինքը ավելի փող աշխատի։ Առանց հասկանալու իրիկ դարժեքը, բայց կարա այն մեգա ինքը կարա ավելի փող աշխատի։ Երկրորդը մեր դեղական արդատողի աճակցություն, մենք ինչ ունենք, ինչ որ դնում ենք, մեծ մասը գալիս է մեր դեղական մատակարարների։ Օրինակ պետալներից սկսալ էս պլաստմասի բաները, դուպ պայդը ինչ որ գա, եւ մենք սա հաշվել ենք, եթե ես ներմուծեմ այդ բոլորը մեր համար ավելի էժան նստելու, բայց մենք կարողանում ենք, որ մեր ներքին արդատողների հետ պետք աշխատեն, նույնիսկ եթե տանգացում ա մի քիչ կամ եթե մի քիչ ավելի դժվար է։ Օրինակ էս պլաստմասը ստեղ արդատվում, ինքը սննդի համար անախատեսված, մենք մեղրը էս պլաստմասի մեջ ենք պահում, մեր մեղվաբահերը, որ իրենք օգտագործում են այդ ալյումինիոնի այդ կաթի բաները, որ ինքը մեղրի համար լավ չի, որովհետև ինքը ալյումինիոնը մեղրի հետ ռեակցիա անում, մենք իրենց էս պլաստմասներն են դարեր, իրենց ընդեղ տեսում են եւ ուղարկում։ Եվ սուրմիրի այդ դուպերը բաները ինչ որ կա, որ դնում ենք մեծ մասը 90%-ը մեր դեղական, մենք ունենք մոտավոր 15 մատակարար, որոնց հետ աշխատում ենք անընդհատ։ Բերկապերի մասով, ուրեմն ես ամեն ինչը սկսել եմ գյուղից, բերկապերից, որ մենք այնտեղ ուրիշ նաև ծրագրեր ունենք։ Այնտեղ ունենք գանաց խմբակ, այս ծրագիրը, այս իրենց հետ համակարգությունը նոր է սկսել, բայց իրենք 15-ից աշխատում են, այս արջուկները և տարբեր խաղալիքներ են սարքում։ Մենք ունենք հիմա այսպիսի արդատրան, որ ինքը մեղրի հետ է, և վաճառվում է cost price, այսինքն մենք այդտեղ շահույթ չենք դնում, ուղղակի գումարը, որ դրվում է, այդ հարգերը, բաները պակվելու համար։ Ուրեմն հաջախորդը, որ վերցնում է, ընդհանրապես նվերի համար, ինքը գիտի, որ այս խաղալիքը ինքը վերցնելով, ինքը համ աճակցում է կանաց խմբակին, համ էլ այդ գյուղի մերկապերի մեղվաբահերին։ Այս երկուսը, այս մեր բանը, այս առաջինն է, բայց մոտ 10-ը սենց խաղալիքի ծրագրեր գա, մտածում կամաց-կամաց սկսելու ենք։ Մուֆլոնը երևի լսած կլինեք այս մուֆլոնի մասին, շփախտաբար միշտ լսում ենք իրաց մասին, երբ որ սպանել ենք կամ ինչ-որ բան անել ենք, Սյունիքի մարզում է, Սյունիքի եւ Նախիջևանի միջեվա։ Ուրեմն գա գերմանական մի հատ կազմակերպություն, ՆԱԲՈ, իրենց հետ ենք համագործակցում, մի հատ խմբականակ սարքեցինք մեղրի, իր վրա այդ մուֆլոնի այդ լոգոյով, և այդ վաճարկը մեղրի մի մասը մոտ 250 յուրո գնաց իրենց ծրագրին Սյունիքում։ Այդ ծրագիրը բաներ ունի, GPS-ով փորձում են այդ մուֆլոնները հետևել և փորձում են համոզել մարդկանց, որ չսպանեն, որովհետև արդեն շատ քիչ են մնացել։ Այս էլ վերջ։ Շնորհակալություն։ Հասնենք հարցերին։ Կարճ դեպքեր։